ունենալ հոգևոր կենտրոն և աղոտ քղել առաստված հենց այդ կենտրոնից յուրականչուր դիլիջանցու երազանքներ։ Ոսաշորդության բոլոր նախադրյալներն ունեցող դիլիջան քաղաքում մինչ այս պահը չկար աստոտուն։ 470 տարվա պատմություն ունեցող դիլիջանում 2015 թվականի հոկտեմբերի 30-ը պատմական նշանակություն ունի։ Ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ օրհնվեց այն հողակտորը, որի վրա է խոյանալու այս գեղեցիկ կոթողը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Դիլիջանի և շրջակայից Մեծարգո մասպետ, Մեծարգո քաղաքապետ, հարգարժան բարերարներ, հայրապետական սիրով ներողություն ենք բերում ամենքի նվիրական այսօրվա առիթով, երբ մենք համախմբված մեր աղոթքը արգելքինք բարձրացնելով կատարում ենք օրհնությունը հողի, որի վերա աղոթակցությամբ մեր ժողովրդի զավակած պիտի վեր հառնի, պիտի դեպի երկինք խոյանա նորակառույց եկեղեցին Դիլիջանի։ Հոգու բերկրանքով կատարեցինք հողորդնեքի արարողությունը։ Եվ հայցեցինք երկնավորից, որպիսի բարի ընթացք ապահովի եկեղեցու շինությանը։ Հայցեցինք նաև, որ տերը իր օրհնության ներքո պահի բարերար զավակներին, որոնց ազնիվ հանձնառությամբ պիտի իրագործվի աստվածահաճո այս ձեռնարկը։ Այս եկեղեցին, ինչպես արդեն ասվեց, կառուցվում է ազնիվ բարերարությամբ Եար Ռուբեն Վարդանյանի, Եար Գագիկ Ադիբեկյանի և իրենց գործընկերների, որոնք հիմերն են դրել զարգացման հիմնադրամի, Դիլիջանի զարգացման հիմնադրամի և Հայաստանի զարգացման հիմնադրամի։ Եկեղեցու կառուցումը ծրագրված էր դեռ տասնամյակներ առաջ, երբ +6 կարգերը խորհրդային և հնարավորություն ընձեռվեց առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն վերականգնելու իր ծառայությունը, իր առաքելությունը անկաշկանդ կերպով մեր ժողովրդի կյանքում։ Առաջին իսկ առիթով մենք նախաձեռնեցինք եկեղեցու կառուցման գործը դիմելով, դիմում կատարելով քաղաքապետին հողի հատկացման համար։ Դիլիջանի քաղաքային իշխանությունները արձագանքեցին սիրով և հատկացրեցին հողատարած։ Փառք Աստուծո, այսօր այդ ծրագիրը կյանքի է կոչվում։ Շնորհիվ, ինչպես նշեցին, մեր ազնիվ բարերարների հանձնառության։ Եկեղեցին իր օրհնության ներքո է վերցնելու հավատավոր զավակներին Դիլիջանին։
Եկեղեցու մեր քո պիտի համախմբենք դուք, սիրելիներ, ձեր աղոթքը առաստված բարձրացնելու, ձեր հայցն ու խնդրանքը երկինք վերարակելու, հավատքով, որ Տերը ունկնդիր պիտի լինի ձեր խնդրանքներին, և եկեղեցու օրհնության ներքո ձեր կյանքը պիտի պայծառազատվի, ձեր կյանքը պիտի երկնային օրհնության շնորհներով լեցվի։ Եկեղեցին հրավերը մեր հավատացյալ զավակներին, որպիսի Աստուծով ապրեն իրենց կյանքի ընթացքը, որպիսի ավետարանի պատգամներն ու պատվիրանները կիրառեն իրենց կյանքին, և շենացնեն կյանքը մեր հայրենիքի, զորացնեն կյանքը մեր հայրենիքի, որպեսզի մեր զավակներ միշտ իրենց շուրթերին փառաբանական աղոթք ունենան, գոյաբանական աղոթք ունենան երկինք բարձրացով։ Մենք այս առիթով մեր գնահատանքի խոսքն ենք բերում ձեզ, սիրելի հայրենիքներ, ձեր զորեղ հավատքի համար, որ հակառակ անձևային այս պայմաններին առաջնորդել է ձեզ մասնակից լինելու հողի օրհնության արարողության։ Մենք մեր գնահատանքն ենք բերում մեր սիրելի բարերարներին, որոնց ազնիվ ջանքերով բազում ծրագրեր են իրագործվում։ Նախաձեռնությամբ մեր ժողովրդի ազնիվ զավակ հայ եկեղեցու Գերագույն Հոգևոր Խորհրդի անդամ Պիար Ռուբեն Վարդանյանի այդ աստվածահաճոյ ազգանվեր ու ազգաշեն ձեռնարկներից է Տաթևի համալիրի կառուցումը, վերակառուցումը, ճոպանուղու կառուցումը Տաթևի։ Դիլիջանի միջազգային դպրոցի կառուցումը, Սևասպանության հարյուրամյակի միջոցառումների շարքում հարյուր կյանք ծրագիրը, և Թբիլիսի Սուրբ Գևորգ եկեղեցու վերակառուցումը, որի օրհնության արարողությունը ժամեր հետո պիտի կատարենք մեր բարերարների մասնակցությամբ։ Մեր աղոթքն է, որ Տերը հաջողությունների մեջ առաջնորդի մեր բարերար զավակների քայլերը, կյանքի կոչի նրանց հայրենաշեն ու ազգաշեն ծրագրերը, որոնցով ավելի պիտի պայծառանա ու շենանա ազգային մեր կյանքը։ Մենք այս առիթով մեր գնահատանքի խոսք ենք բերում և մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչներին, որոնք հետևողական նախանձախնդրություն դրսևորեցին եկեղեցու կառուցման աշխատանքների ձեռնարկման համար։ Եվ մենք այս պահին հաղորդ ենք իրենց սրտի, իրենց հոգու ուրախությանը։ Եվ գիտենք, որ ամեն հնարավորություն և ամեն ջանք հիկործ պիտի դնեն, որպեսզի այս եկեղեցին վերահսկի
ժամանակին կառուցվի եւ իր ծառայությունը մատուցի հավատավոր մեր զավակներին Դիլիջանի։ Մենք մեր գնահատանքի խոսք ենք բերում նաեւ ճարտարապետին, ով սիրով առանձնակի քանդավառությամբ և նախանձախնդրությամբ իրականացնում է եկեղեցու նախագծման աշխատանքը։ Մենք վստահ ենք, որ առաջիկա ամիսներին ամբողջական ավարտի կհասնի նախագծումը եկեղեցու և համապատասխան մարմինների կողմից հաստատվելով այն կառաջադրվի իրագործման։ Մենք մեր գնահատանքի խոսք ենք բերում տարածաշրջանի մեր հոգևոր սպասավորներին՝ Իգլուխ, Տավուշի թեմի ժրաջան առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանին։ Սա մեր սիրելի սրբազանի առաջին կարևոր ձեռնարկն է։ Ընդամենը մեկ ամիս և դերևս փոքրինչ ավելի շրջան է, որ նա ստանձնել է առաջնորդի պարտականությունները Տավուշի թեմում։ Բայց մենք տեսնում ենք այն խանդավառությունը, այն ամբողջանվեր սերը, որով նա հարված է ծառայության գործին Տավուշի հավատավոր մեր զավակներին։ Եվ վստահ եմ, որ սրբազան հոր սերը իրի խանդավառի հավատավոր մեր զավակներին, իրի խանդավառի և տարածաշրջանի իշխանավորներին ձեր ձեռքի տված կյանքի կոչելու մեր ժողովրդի կյանքը բարոր դարձնող, շենացնող ձեռնարկներ, որոնցով առավել պիտի խնդա սիրտը հոգին այս տարածաշրջանում ապրող մեր զավակների, առավել պիտի զորանա նրանց հոգու մեջ հավատքը։ Եվ նրանք նույնպիսի սիրով պիտի փարվեն իրենց աշխատանքներին այս հողը բարգավաճ դարձնելու, այս հողը ապահով անվտանգ պահպանելու և խաղաղ կյանքին նպաստելու մեր երկրի և մեր ժողովրդի։ Թող տիրոջ օրհնությունը աջակից լինի բոլորիս, որպեսզի կյանքի կոչենք այն բարեշեն ծրագրերը, որոնցով պիտի առատանա օրհնությունը ազգային մեր կյանքում։ Տիրոջ շնորհը, սերը և ողորմությունը թող լինի մեզ հետ այսօր և հավիտյանս, ամեն։ Պատմական այսօրը Դիլիջանում ներկա էին վեհապարը հոգևոր դասի ներկայացուցիչների հետ միասին Տավուշի մարզպետ Հովիկ Աբովյանը, ազգային ժողովի պատգամավոր Հակոբ Հակոբյանը, Դիլիջանի քաղաքապետ Արմեն Սանթրոսյանը, բարերար Ռուբեն Վարդանյանը և Դիլիջանի հավատավոր ժողովուրդը, որոնք վաղուց էին սպասել այսօրվան։ Մեզ համար մի ցնցության օր է, որը բավականին ժամանակ մենք երազել ենք, որ մեր քաղաքը, մեր ազգեգատեսիլ քաղաքը ունենա իր եկեղեցին։ Ժողովրդի ցանկությունը այսօր երազանքը իրականություն դարձավ։ Ողջունում ենք միջոցառումների ձեռնարկողներին և շնորհավորում ենք այս հիմնային մեր ժողովրդի երազանքը իրականություն դարձնելու համար։
Հայ ժողովրդի պատմության մեջ եկեղեցաշինությունը իր ուրույն տեղն է ունեցել։ Ինչպես նշեց համայնքի ղեկավարը, եղել են եկեղեցիներ, բայց ժամանակի ընթացքում ավերվել են։ Մենք վստահ ենք, որ իրականացնելով այս վեհ նպատակը ոչ միայն մեծապես նպաստելու են քաղաքի հոգևոր կյանքի հարստացմանը, նրա լավագույն ավանդույթներից մեկի վերականգնմանը, այլ և նոր լիցք ենք հաղորդելու վերջին տասնյակում մեր քաղաքի զարգացման նոր իրողությունների հարուստ առաջընթացին։ Իր բազմադարյան պատմության ընթացքում քաղաքն ունեցել է 4 եկեղեցիներ։ Վերջին Սուրբ Աստվածածին եկեղեցին, որ կառուցվել էր նախորդ տարասկզբին, փակվել էր 36 թվականին, դառնալով ժամանակաշրջանի դաժան քաղաքական բարքերի զոհը։ Ավելի քան 8 տասնյակ մեր համակարգացիների հոգում երբեք չի մարել այն հույսը, որ կրկին կունենան իրենց եկեղեցին, և այս հիշարժան օրը հենց այդ բարդ հույսերի իրականացման լավագույն երաշխիքն է։ Յուրաքանչյուր շինության հիմքում կարևոր նշանակություն ունի բարի կամքն ու հովանավորությունը։ Տաուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը իր շնորհակալությունը հայտնեց Դիլիջանում կառուցվող եկեղեցու հովանավորներին։ Հողի օրհնությունն է Դիլիջանի եկեղեցու, և մեր մաղթանքն է, խնդրանքը, ցանկությունը, համոզումը, որ շատ շուտով վեր կբարձրանա այս սուրբ եկեղեցին։ Եվ մենք Դիլիջանի և ընդհանրապես մեր Տավուշ աշխարհի համար կունենանք մի նոր փառավոր եկեղեցի, որը կոչված կլինի ոչ թե միայն քարեղեն ներկայություն ունենալու, այլ հատկապես հոգևոր կյանքը զարգացնելու, թե այս քաղաքում, թե մեր ամբողջ Տավուշ աշխարհում։ Դեռ անվանադրությունը չկա, անվանադրությունը կլինի եկեղեցու օծման ժամանակ, բացման ժամանակ, և իր կոչումը կամ անունը կստանա այն ժամանակ։ Աշխատանքները հավանաբար գարնանը կսկսեն հիմնական իմաստով 1-2 տարի կտևի մինչև ամբողջական ավարտը։ Հովանավորներն են ուրեմն գլխավորությամբ Ռուբեն Վարդանյանի, Գագիկ Ադիբեկյանը և նաև Աշոտ Կարապետյանը, որը նաև Հայաստանից են։ Եկեղեցու ճարտարապետն է պետերբուրգցի Մաքսիմ Աթայանցը։ На что он похож? Это большие храмы 7 века, такие как Եկեղեցին կառուցվելու է Արուջի եւ Թալինի 7-րդ դարի եկեղեցիների նմանությամբ։ Գրեթե նույն չափսերով, տարբերությունն այն է, որ այստեղ զանգակատներ կլինեն։ Նաև շատ կարևոր է, թե ինչ քար ենք օգտագործելու։ Ոչ թե մոխրագույն, այլ պատ շականակագույն բազալտ ենք օգտագործելու պատվանդանի համար։ Իսկ հենց տաճարի համար որոշեցինք վերցնել բաց գույնի ֆերզիտ։ Դա կարևոր է, քանի որ շատ է անձրևում։ Ցանկանում էինք, որ քարը գեղեցիկ եւ տրամադրող լիներ։ Поэтому нужно было обязательно, чтобы камень радостный, красивый был. Նոր եկեղեցին լինելու է կենտրոնագմբեթ ու զանգակատնով, որոնք տեղակայվելու են գմբեթի երկու կողմերում եկթեք տանիքի վրա։ Եկեղեցին կառուցվելու է 4.5 մետր բարձրության պատվանդանի վրա, որն իր հերթին ծառայելու է որպես հանրային օգտագործման տարածք, կամարակապ սրահի միջով բացվելով դեպի Գետափնյա փողոցը։ Ընդհանուր մակերեսն է 550 քառակուսի մետր։ Եկեղեցու շինարական աշխատանքների մեկնարկը կտրվի 2016 թվականի ապրիլին։ Եկեղեցին կառուցվելու է Մայրաթորի, Դիլիջանի քաղաքապետարանի, Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի և Դիլիջանի զարգացման հիմնադրամի համատեղ ներդրումներով։ Եկեղեցու կառուցմանը միացել են քաղաքի բոլոր կառույցները, ինչպես նաև դիլիջանցիներ։